Ժողովուրդ օրաթերթ է գրում է Հայաստանում ռոդե արտակարգ եւ լիազոր դեսպան Սերգեյ Կոպիրկինը օրերս ընդունել է Սանկտ Պետերբուրգի նահանգապետի խորհրդական Վահրամ Բարսեղյանին։ Քննարկել են Երևան-Սանկտ Պետերբուրգ համագործակցությանը վերաբերող հարցեր։ Մասնավորապես դեսպան Կոպիրկինը բարձր է գնահատել Երևանում Սանկտ Պետերբուրգի բիզնես կենտրոն կառուցելու ծրագիրը, ինչպես նաեւ Ռուսաստանի հյուսիսային մայրաքաղաքի եւ Երևանի միջև մշակութային եւ տնտեսական ծրագրերի զարգացումը։ Պաստոր Աթերթը գրում է, ինչպես հայտնի է, Էկոնոմիկայի նախարարությունում առերեբույթ կոռուպցիոն չարաշահումների գործով օրեր առաջ 2 ամսով կալանավորվեց նաև ԱԺ նախագահ Ալեն Սիմոնյանի եղբոր կինը Անի Գևորքյանը, որը Սիներջի ընկերության ծրագրերի նախկին ղեկավարն էր։ Դրանից հետո ակտիվ լուրեր շրջանառվեցին, որ Ալեն Սիմոնյանը հրաժարական է տալու։ Ավելին, մենք ունենք տեղեկություններ, որ արևմուտքից Նիկոլ Փաշինյանին առաջարկել են թիմը մաքրել առաջին պլանի այն գործիչներից, որոնք ակնհայտ արևմտամետ չեն, ավելին որոշակի կապեր ունեն ռուսական պաշտոնական քաղաքական շրջանակների հետ։ Ըստ այդմ թվում էր, թե այս պատմությունը հիանալի հնարավորություն կարող է լինել Նիկոլ Փաշինյանի համար ազատվել Ալեն Սիմոնյանից, սակայն ուշագրավ է, որ ամբողջ ԿՊ խմբակցությունը փաստացի աջակցեց Սիմոնյանին Անի Գևորքյանի խափանման միջոցը փոխելու հարցով երաշխավորություն ներկայացնելով։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, օրաթերթի իրազեկ աղբյուրները փոխանցում են, որ դատական համագարկը ՍԴ դատավորի թեկնածու Դավիթ Բալայանի փաթեթը ուղարկել է ազգային ժողով։ Մեզ հասած տեղեկությունների համաձայն Դավիթ Բալայանի հարցը այս պահին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովում է և ստուգվում է նրա բարևարկությունը։ Առաջիկայում հանձնաժողովը ՍԴ դատավորի թեկնածուի բարևարկության եզրակացությունը կուղարկի ազգային ժողով, որտեղ էլ վերջնականապես կորոշեն քվեարկության օրը։ Ինչ է սպասվում աժյուրում, կհետևենք զարգացումներին։ Գյուղում լարված իրավիճակ է, ազատության հետ զրույցում հայտնեց ներքին հանդի վարչական շրջանի ղեկավար Խաչատուր Բաղդասարյանը, նշելով, որ կրակոստեր դիրքերի ուղությամբ են եղել։ Վարչական շրջանի ղեկավարն ասաց, որ կրակոստերի ձայները ներքին հանդում լսելի են եղել գիշերը 3-ից մինչև 6:30։ Հրապարակ օրաթերթը գրում է, ԿՊ ակտիվի վերջին նախաձեռնող խմբի նիստին քննարկվել է կուսակցության զարգացման ռազմավարությունը և հրահանգվել է լրջորեն զբաղվել կուսակցական անդամավճարների հավաքագրմամբ։ Մեր աղբյուրները վստահեցնում են, որ խնդիրը գումարը չէ, այլ հասկանալը, թե իրականում որքան մարդ է իրենց հետ, որքանն է պատրաստ թեկուս սիմվոլիկ հազարական դրամ փոխանցել կուսակցությանը։ Հրապարակ օրաթերթը գրում է, վարչական դատարանը բավարարել է Մոհամեդ Մահդի Մոհամեդ Մուքարեմայի հայցն ընդդեմ ՀՀ նախագահի, պարտավորեցնելով ՀՀ նախագահին Մոհամեդ Մաքարեմայի ՀՀ քաղաքացիություն շնորել։ Գործի դատավարական նախապատմությունից տեղեկանում են, որ Մոհամեդ Մահդի Մոհամեդ Մուքարեման ամուսնացել է ՀՀ քաղաքացի Տոնոյանի հետ և ստացել ժամանակավոր կացության կարգավիճակ։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, ՀՀ արտաքին գործերի նախարարության ենթակայության տակ գտնվող դիվանագիտական դպրոց ՊՈԱԿ-ի նախարարությունը վերջին 3 տարիներին տրամադրել է 3 դրամաշնոր։ 2024 թվականին տրամադրված դրամաշնորով դիվանագիտական դպրոցը պարտավորվում է ՀԱԳՆ դիվանագիտական դպրոցի կադրեր պատրաստել մինչև 20 անձի, պարտավորվում է նաև վերապատրաստել դիվանագետերի և պետական մարմինների արտաքին կապերի ստորաբաժանումների աշխատակիցների։ Ներքին հանդի ուղղությամբ ադրբեջանական զինուժի կրակի հետևանքով հայկական կողմը նախնական տվյալներով ունի 2 զոհ և վիրավորներ, այս մասին տեղեկանում ենք պաշտպանության նախարարությունից։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, օրաթերթը տեղեկացավ, որ ՀՀ Վճռաբեկ դատարանը մերժել է գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանի բողոքը վարույթ ընդունել։ Նշենք, որ գլխավոր դատախազը բողոքեր ներկայացրել Վճռաբեկ դատարան պահանջելով կալանավորել գեներալ մայոր Գրիգորի Խաչատուրովին։ Այդ մերժումը նշանակում է, որ գեներալը կմնա ազատության մեջ։ Հիշեցնենք, որ Վարդապետյանը պահանջում է վերաստել ՀՀ հակակոռուպցիոն վերաքննիչ դատարանի որոշումը և կալանավորել գեներալին։ Հրապարակ օրաթերթը գրում է, Երևանի ավականու այսօրվա նիստից 1 օր առաջ ԿՊԱԿ-ները հրատապ կարգով հող օգտագործման հանձնաժողովին նիստ են գումարել և հողի նշանակությունը փոխելու հարցերի արդյունքում սղացրել են Սամվել Ալեքսյանյանի փեսային Դավիթ Դավթյանին պատկանող Arm Construct ընկերության շինթույլտվության տալու հարցը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, 3 ԿՊ խմբակցության պատգամավորներն ԱԺ-ում փակ հանդիպում են ունեցել Երևանի փոխքաղաքապետ Սուրեն Գրիգորյանի հետ։ Նախագահությունում նստած եղել նաև Վահե Ղալումյանը, ԱԺ տարածքային կառավարման տեղական ինքնակառավարման գյուղատնտեսության շրջակա միջավայրի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահը։ Օրաթերթը տեղեկացավ, որ իշխանական պատգամավորները փոխքաղաքապետի հետ քննարկել են տրանսպորտի թանկացման հարցը։ Հիշեցնենք, որ հանրության շրջանում բարձրացած մեծ աղմուկից հետո իշխանությունը որոշել է որոշակի զիջումների գնալ, որպեսզի փոքրինչ պարպեն գոյությունների մեծ ալիքը։